Եվ Թուրքիայում տիրող իրադրության, ինչպես նաև Ստամբուլի կենպարմենն իմ մասին զրուցելու համար տաղավարում հյուրընկալել ենք նոր զարթոնք շարժման համախոսնակ Սայաթ Թեքիրին, բարև ձեզ։ Շնորհակալություն հրավերն ընդունելու համար։ Շնորհակալ եմ ձեր հրավերանքի համար։ Սկսենք թերևս Թուրքիայում վերջին օրերին կատարվող իրադարձություններից, որևէ այլ մանրամասն տեղից կարող եք ասել։ Այսինքն շատ հայտնի վիճակ մնա, որ աշխարհի ամեն տեղը գտնվի գոր արդեն, որ նահանգագուզեր, որ Ռաջեփ Թայիփ Էրդոգան գուզեր, որ նահանգական սիստեմը լա Թուրքիայի մեջ եւ իր սուլտանությունը շարունակե, բայց Թուրքիայի ժողովուրդները չնդրեցին, չուզեցին 50%-ին, 10% իջան եւ 40%-ին իսկ այս հատ մեծ ռոգոսն է 40%-ը, 20 միլիոնի մոտ մարդս էլ է 40%-ը, բայց այս ադեմ 13%-ից ժողովուրդները ժողովրդավարական գուսակցություն ՀԴՊ-ը կա, որ մենք նոր զարթոն կլալով այս կոալիցիոն գուսակցության անդամն ենք, մեզ նման ուրիշ փոքրամասնություններ, սոցիալիստներ եւ քուրդերը կան, բայց այն շտա ամենամեծ բազմությունը քուրդերը են կպահանա, երբ 13% արավ ՀԴՊ-ն պաման ծույցվա, որ այս ժողովուրդները միասին գրնան կալ և միասին գրնան բայկարել այս Էրդողանի կաղակագանության։ Եվ Էրդողանն ալ ըսկսեցավ անգամ մնալ հաշտությունը ջնջել և ըսկսեցավ բադրազմել դայշետ, սոկոլտ, իշտե, ինչ սենք, իպրտե դայշետ բիդի բադրազմել, բայց տարցավ զենքերը նորեն քուրդերուն եւ սկսեցավ 90-թվականները մեր քիցած ֆաշիզան Թուրքիայի օրերը մեզ համար, որ ցույցերը արգելվի, եթե չարգելվի, արդեն շատ խիստ պոլիսի վայրագություններով գենտարգվենք հոնդեղը։ Շատ մոտ անցյալին Հայաստանի մեջ էլ նույնպես ցույցերը տեսանք եւ պոլիսի վայրագությունը տեսանք, անոր նմար ամեն օր թշպախտապար այսպիսի ցույցեր գրլա, որ մանավանդ ցախագոմյա շարժումներու թեմեղած բաները ցերպակալություններն ալ գշանակե, որ քուրդերու թեմեղած ցերպակալություններն ալ գշանակե, ինչ այսպես է, որովհետև ՀԴՊ-ն, ՀԴՊ-ը համար, կեմալիստերը համար, կամ ազգային շարժման գուսակցության համար սելիկ պամմ չունիք, որովհետև անոնք արդեն իրենց քաղաքականությունը կշարունակեն, բայց հոս նոր պամմը գա, նոր ինչպես ասեմ, ալիքը գա, եւ այս ալիքը բոլոր քուրդերուն, ասենք թե մեծամասնության քուրդերուն եւ թուրքերուն, գարկ մը թուրքերուն քվեն ցայնը արավ, եւ ուսեմ որ անգամ մնալ այս արտարությունը պարկավաճում գուսակցությունն եւ վարչավետ եւ նահակա գուսե որ ռադիկալիզե անել եւ նորեն ասել որ ասել քուվե կորձածիցիկ ցայնը վիկ, բայց նայեցեք ասոնք տերորիստ են, ասոնք մենք մեր երգերը գիսեր գուզեն, ասիկա շատ հին թուրքական քաղաքականություն մնա, հուսանք թե այս անգամ ալ ժողովուրդները, Թուրքիայի ժողովուրդները չի խապվին, եւ գուզեմ որ անգամ մնալ քվեարգությունը, ընդրդությունները լա, կամ երկու ամիսի մեջ, կամ ալ կոալիցիոնով երկու դարի մեջ բիդենեն նոր բանը, նոր ընդդությունները անալ հայտնի։ Այսինքն ճիշտ են ժողովրդների դեմոկրատական կուսակցության ղեկավարության մտավախությունները, որ Էրդողանն այս ամեն ինչը կազմակերպել է նոր քվեարկության համար, եւ եթե նոր ընտրություններ լինեն, արդյոք կարծում եք, որ արդարություն եւ զարգացում կուսակցությունը կկարողանա այնպիսի մեծամասնություն կազմել, որ առանց որևէ այլ ուժի օգնության կարողանա կառավարություն ձևավորել։ Ինքս ինքը միասին գրնա, ինքս ինքը գարուցել բանը, իշխանությունը, բայց ՀԴՊ-ն բարաժ բանը 110% բան մոնին անդեղը, որ 110% եթե չաննեն, բան չեն մտնար օրորդարը։ Այլևս ՀԴՊ-ն, յանի ժողովրդը, ժողովրդավարը դեմոկրատական ուսացություն, այլևս 13-ին շատ վարչի չնար, յանի 11 կլլա, 12 կլլա, բայց 10-ն ավելի չի չնար, բայց գրնան քվե աննել, իշխանությունը գրնը քվե աննել ասկային շարժման գուսակցությունը, որովհետև իրենց քաղաքականությունը հիմա զուտ բան է, ֆաշիստական բան է, ասկային քաղաքականությունը, եւ անոնց գրնան 110% վար իչնալ ասկային շարժման գուսակցությունը, դժվար է, բայց գրնա իչնալ,
Եվ վերջին քաղաքականությունն ալ շատ չսիրվեցավ ժողովուրդներով, բայց մանավանդ իշտե այս խորհրդարանական նախագահային ընդդությունները ադեն ՀԴՊ-ն ՀԴՊ-ին հետ կոալիցիոն մարա, բայց մենք ասկայի շարժման գուսակցությունը ես չեմ ուզել, որովհետև այս կոալիցիոնի մեջ ՀԴՊ-ն գալսա, եւ նորեն իշխանության գուսակցությունը արավ խորհրդարանի նախագահությունը, ասկամեց ասոցիացիումը դվավ ժողովուրդներու, թե թեմը իշխանության, հիմա իշխանության ուզած բանը հրերսելով, անորամար հանի գրնա անշտ է իշխանությունը ինքզին կնորեն պամանել, գարավարությումը գարուցել, շատ մեծ պրոպագանդներ գնը հերուստալիկ տերու մեջ կամ տեր տերու մեջ, այն կադեսնալ հիշել պետքի, բայց սել պետքի այլովս այս ՀԴՊ-ն այդ կուրդական գուսակցությունը հայորը դասեն ավելի չիչնար, եւ այսինքն լսել է, որ այս ժողովուրդը այլևս խաղություն գուզե, հաշտություն գուզե թուրքերը եւ քուրդերի միջև հաշտություն գուզե, եւ անոնց մասին այսօր խաղության բլոկը շիմմաձե, որ հարաշիմական փոլոր ուժերը, գուսակցությունները անոր մեջ են, որ բանը խաղությունը անգամ մնալ լինի թուրքիայի մեջ։ Խաղաղությունը, բայց վերջին օրերին բավականին տատանվել է, հատկապես քրդերի հետ բախումներից։ Ինչ կարելի է ակնկալել, մի քանի տարվա դադարից հետո կարծես նորից ակտիվացել են այդ բախումները, ամեն օր նորանոր բախումների եւ զոհերի մասին լուրեր ենք ստանում։ Յա, այսինքն դեսալ պետք է, որ հանի Հայաստանի համար դրալ ինչպես ասեմ, դժվար բաներ գնալ, բայց մեր մոտ ավելի թյուրին է խեստ բաները, որովհետեւ ամեն օր լսելու վարժված ենք այս violence, այս վայրագությունը դժպարտապար մեր արորիա գյանքի մեջ սովորական դարձած է, մանավանդ արևելքը չէ, այն հին հայկական օղերը, հիմակպան քուրդերուն ապրած խողերը չէ, բայց արևմուտքի Թուրքիայի մեջ այս լուրերը այլևս շատ բան սովորական լուրեր է, եւ դժպարտապար այսինքն դեսալ պետք է, որ մեծ քանակությունով ժողովրդին, Թուրքիայի ժողովուրդներում մեծ քանակությունով գուզեմ խաղություն, բայց թիմացի գա, որ խաղություն չուզող եւ ատոմերում բանկամ նեդեն քուրդերում վրա սող մարտի գալան անշուտ է, ֆաշիստ մարտի գանգա, եւ բիդի դեսնանք, չէ՞, այսօր գա բայկար մնե, որը բիդի շահի, բիդի դեսնանք բանը վադերազմ ուզողները կամ խաղություն ուզողները ով բիդի շային, անի գա բիդի դեսնանք, մենք մեր խումպլալով եւ հայերլալով այն շուշտը մենք խաղության գողմնա գիտսենք, եւ այսիկա այդ պամն է, որ Թուրքիային դնդեսությունը չի գնար գրել այսպիսի շատ մեծ բադերազմը, որովհետեւ արևդուրի դնդեսությունը ունի Թուրքիան, եւ պետք է ստատիկ լինի ամեն բան, անոր համար գսեն մեզի իշխանություն ուլալով նորեն կվերգեցը կսելով, կոալիցիոն չեն ուզել, եւ ասոր պրոպագանդն ալգն են, գսեն գար, որ իշտե մեզի չնդրեցիք, իշտե կաոս կա, բանի, երգիրի մեջ կաոս մգա, եւ եթե մեզի ընդրեիք, ավելի արդար բիդելլար, ավելի դնդեսական լավ բիդելլար, երբ որ ընդրությունները վերջացավ, դոլարը պարտիզացավ, այն այսպիսի պաները ալգա, այսպիսի պաները ալգը խարնեն գոր այն շուշտ է իշխանությունը, շատ մեծ իդեոլոժիկ պրոպագանդա մը գնեն գոր, որ մեզի ընդրեցեք և պան, խաղալով ապրեցեք ասելով, բայց այսի գա իրականություն չէ գտեսնանք գոր, միշտալ իշխանությունը, միշտալ դեմոկրացիան կործածար է դժպարտապար, բայց այսիկա լեսան պետք է, որ ժողովուրդն այլևս ան մեմ համաարած է դեմոկրատիան կամ խաղաղության, չուզեր որ ցկել այսիկա։ Շատ լավ, եւ անդրադառնանք նաեւ Քեմ Պարմենի խնդրին, հիմա ինչ իրավիճակ է, որոշում, լուծում որևէ կա իօքուտ բնականաբար հայկական համայնքի։ Հիմա խոսեցանք, հիմա հրտե է իշխանության վրա է, հիմա Քեմ Պարմենը լուրմը չէ կամ կարևորությունը չունի իշխանության, ամա դժպարտապար այսպես եղավ, նորեն խաղ երգերի մեջ ապրինք, դե պրոբլեմ չէ Քեմ Պարմենը, գաննենք նորեն, այսինքն սել պետք է, որ այսինքն հիշում եք, որ կարելի է հետ վերադարձնել համայնքին, գաննենք, ոնենք, մինչև որ անենք, ոնենք,
Ան ուրիշ ճարճիկը ունենք այն 94 օր եղա, որ 100 տարի վեր ճայերը թիմատուրտյան մեջ են 94 օրը եւեր։ Եվ այս տարի որ որոշվեցավ, մենք երկու ամիս առաջ որոշվեցավ Կանտվիլ, որ արդյունություն առնվեցավ, մենք արդեն նոր զարթունք շարժում ունենալը, որ մենք Թուրքիայի մինա քաղաքականական հայկական շարժումն ենք, արդեն քրավելու բանը առաջ ենք, որոշում առաջ ենք, մենք քրավելեն առաջ արդեն բանը Կանտվիլը սկսեցավ, եւ ոչ որ կացին կա հերու դեղմնա Իստանբուլ հերու թաղմնա մեկերորդը կանտվեցավ, բայց կացինք եւ արջեւը գեցանք եւ արքել կեղանք, բուլդոզերներն արջեւը գեցանք, յետ քաշվեցան եւ այն օրը վեր 6 մայիսի վեր կամպը մերինն է Փանլովով։ Մենք ունենք թայմիշը գույտայ բաթմության կամ ցեասպանտյան մասին կամ հայերու մասին մշակութային դեղի մեջ տարտուցինք օն, որ այերու մասին փամը սորբելուսը հոնգուկա եւ անշիշտ զորակցելու համար շատ մարդիկ կուկա, իշխանության մասին խոսեցա, բայց հասարակության մասին ճիշտ հագարակը պիտի խոսեմ, որովհետև տրացիներ ունենք, որ Թուրքիան, Քուրդեն կամ Ալևիան ուրիշ-ուրիշ ժողովուրդներն իրենց խոսանքը, էլեկտրականությունը, գուդանգոր, իրենց եպած ջաշը, ցարկած իրենց ջաշերը գիսեն եւ մեզի գուկան գպերեմ, որովհետև մենք քիչեր ցերեկոն կմնանք, բահակ կբռնենք նիեմնին ադեն, որովհետև շատ վարտակույն երկրի մեջ ենք ապրիան շիշտը հարցակումներ գրնա ըլլա եւ մինակ Իստանբուլն չի, Իստանբուլն Թուրս շատ մը քաղաքներ են մեզի իշտե հաց գուղարգեն, պանիր գուղարգեն, այն ասած մեր անգամ ուղարգած են, որ մենք ոն գգենանք եւ հոն կոմյուն մեշին ազենք, որ ամեն մարդ գուրնակալ եւ մեզ հետ գնա զորակցի եւ գտեսանք կոր, որ մարդիկ այս անարդարության թեմ պան մնել գուզեն, որ Թուրքալլան, Քուրդալլան, Ալևի կամ ուրիշ ժողովուրդներ ըլլան, այս մեծ անարդարությունը գտեսան գոր եւ բաներ մնել գուզեն գոր եւ հոնգ գենա գոր գգենան գոր մեզ հետ միասին։ Եվ այս կամպարմեն թիմացությունը կարեւոր բան մնե, որովհետեւ կամպարմենը կոչ է 30 տարի փագե անիգա հայտնի է, բայց մենք 100-ն ավելի գալված ունենք կամպարմեն նման։ Կամպարմեն արչև էլավ, մեդիայի մեջ շատ լուր էլավ Թուրքիայի մեջ, որովհետև բան հրանտինքը գաշոն, ուսանողները մեկներ, վերջի դնորեն եղավ իր գինը, իշտե Ռակել Քուիրիգը հոն, Ռակել Քուիրիգինը թոն ձանոտացան, այսպես ինչպեսեմ, մամուլին սիրած լուր մե եղավ կամպարմենը, բայց կամպարմենը սազիսպես 30 տարի կոց է, բայց նույն բանի մեջ, նույն գեդի մեջ եղած, հիմա Բոմոնտի թաղի մեջ, Իստանբուլի մեջ Մխտարյան Մարջարյանը գա, որ իր 40 ուսանողի հետ գնան մեր ցերկեն Արնվիլ, յանը ակտիվ դբրոցումն է, գնա կոչվել այս դբրոցը, եւ 98-ը տիվին ասանք բան մեղավ նորեն նույն դբրոցին, եւ ուսանողները մեկ շաբաթ, աշակերտները մեկ շաբաթ բարդեզ ուսանեցան Շենկենելան եւ բարդեզ ուսանեցան, եւ այն նգարը այնքան վատ նգարմն էր, որ հետացեցին կորձը, բայց Եգավ, նորեն Եգավ մեր արչիվը, մենք կուզենք, որ օրինական ձևով կամպարմենը, մեր Թուզլայի հայկական որբանացի ջամպարը առնել, եւ բեդությունեն կուզենք, որ մեր բանը, բահանչները բեդությունեն է, ոչ թե հիմա կան դերեն, սեպականացված դերենը, կուզենք, որ օրինական ձևով առնել եւ կամպարմեն նվան այսպիսի գալվածները ետ առնել, որովհետև այս գալվածները մեր մշակույթը, մեր ինքնությունը շարունակելու համար շատ կարևոր է, մեր դբրոցները, մեր եգեցիները, որ բաց են, այս գալվածներով եկած եգամուտներով բաց են, կամ աղքատ հիմանատները, աղքատ աշակերտները, եթե հայ դբրոց կերտանգոր կամ հայ հիվանդանոց կերտանգոր, այս բաներով, եգամուտներով գնանգոր հերցալ, երբ որ 70-ներում մեր ցերկեն արին ան Գիբրոսի պատերազմի ժամանակ ներ եւ հայ հունական հարաբերությունները միշտ գաստե Թուրքիայի փոկրամասնություններով քաղաքականության մեջ, 2000-ները վերջի փոխվեցավ այս ուտը, բայց մինչեւ 2000-ները միշտ հունական թուրքական հարաբերությունները, Թուրքիային իր մեջի փոկրամասնություններով քաղաքականությունը գիշեր, երբ 74-ին վերջի Արնվելը սկսեցավ այս բաները, այս գալվածները,
մեզը ըսել է որ այս մեր գալվածները մեր ցերկեն արնիվը մեզը ըսել է որ ծեր մշակույթը մենք ցերկեն գաննենք որ ծեր ինքնությունը մենք ցերկեն գաննենք որ արազեն քիչմը բայց մենքալ գիտնանք որ մենքալ այո մեն չարտված ժողովուրդ մենք այսպես չարտվելու բաթմություն ունենք, բայց միևնույն է, գրվելու եւ բանը թիմատրության բաթմություն ունենք։ Շատ լավ։ Եվ մենք հիմա թիմատրության բաթմության 94-ը ի վեր գշանակ ենք կոր եւ քալչապա 100-րդ օրն է եւ մանավանդ Հայաստանի հասարակությունն մեզի աճակցին գսպասենք։ Շատ լավ։ Շնորհակալ եմ ես մեկ անգամ զրույցի համար եւ հաջողություն եմ մաղթում։ Իսկ հեռուստատողներին ուզում եմ հիշեցնել, որ տաղավարում հյուրընկալել ենք նոր Զարթոնք շարժման համախոսնակ Սայաթ Թեքիրին։ Այսքանն ենք նախատեսել այս եթերաժամի համար, օրվա լրահոսին ծանոթացեք նաեւ մեր հեռուստաընկերության կայքերում www.yerkirmedia.am հասցեով։ Իսկ ես ձեզ հրաժեշտ եմ տալիս ցտեսություն եւ ամենայն բարիք։